Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այսօր ժամանել է Անկարա։ Միրզոյանը հանդիպել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Հանդիպումից հետո էլ Հայաստանի Հանրապետության գլխավոր դիվանագետը հայտարարել է, որ Հայաստանն ու Թուրքիան պայմանավորվել են համատեղ ջանքերով նորոգել Անիի կամուրջը, ինչպես նաև հոգ տանել համապատասխան ենթակառուցվածքների մասին սահմանի ամբողջական բացմանն ընդառաջ։ Միրզոյանը վերահաստատել է Թուրքիայի հետ հարաբերությունների ամբողջական կարգավորման, դիվանագիտական հարաբերությունների հաստատման ու Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանի ամբողջական բացման հարցում Հայաստանի պատրաստակամությունն ու ձգտումը։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը խորհրդանշական է համարել, որ շուրջ 30 տարի փակ հայ-թուրքական սահմանը բացվել է հումանիտար օգնությամբ բարձված հայկական բեռնատարների համար։ Իմ ժողովրդի պատմության ամենադառը էջերից մեկը 1988 թվականի Սպիտակի գործանիչ երկրաշարժն էր, և այսօր մեզ համար խորթ չէ այն վիշտը, որը այցելել է Թուրքիայի հազարավոր ընտանիքներին։ Նման օրինակ բնական աղետներն ու դրանց ծավալները դուրս են գալիս պետությունների սահմաններից, դառնալով համամարտկային ողբերգություններ։ Թուրքիայի արտգործնախարարը Հայաստանին շնորհակալություն է հայտնել երկրաշարժից հետո ցավակցությունների, փրկարարների և հումանիտար օգնություն ուղարկելու համար։ Հավատում ենք, որ այս օգնությունը կնպաստի կարգավորման գործընթացին, ասել է Չավուշօղլուն։ Թուրք նախարարը հիշել է, որ 1999 թվականին ևս Հայաստանն օգնություն էր ուղարկել երկրաշարժից տուժած Թուրքիային։ Թուրքիան էլ 1988-ի Սպիտակի երկրաշարժի ժամանակ էր օգնություն ուղարկել Հայաստան։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համատեքստում Թուրքիայի արտգործնախարարը չի մոռացել հիշատակել Ադրբեջանի գործոնը։ Չավուշօղլուն համոզմունքի հայտնել, որ այս օրերին տեղի ունեցած գործակցությունը նպաստելու է Հայաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Չավուշօղլուն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման ուղղված գործընթացում կարևորել է մետաքսի ճանապարհի կամրջի վերակառուցումը։